Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ 103-րդ օրն է Արցախը շրջափակման մեջ է։ Չնայած միջազգային կառույցների ահազանգերին եւ կոչերին, Ադրբեջանը շարունակում է Լաչինի միջանցքը փակ պահել, ավելին նոր պահանջներ է ներկայացնում։ Այս պահին առցանց կապով ես կզրուցեմ Ստեփանակերտում գտնվող Արցախի նախկին պետնախարար, հասարակական քաղաքական գործիչ Ռուբեն Վարդանյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, հրավերս ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, սկսենք մի թեմայից, որի մասին իհարկե բազմիցս դուք խոսել եք, երբ որ դուք հայտնվեցիք Արցախում, շատերը ձեզ կապում էին Կրեմլի հետ, Մեծ Բրիտանիայի հետ, Միացյալ Նահանգների հետ, Իսրայելի հետ, տարբեր երկրների հետ։ Բոլոր ուզում էին հասկանալ, թե ում մարդն է Ռուբեն Վարդանյանը, չնայած այդ ամենին դուք այս շրջափակման օրերին եւ նաեւ պաշտոնավարության ընթացքում ավելի շատ արևմուտքին էիք ձեր խոսքը ուղղում, բայց հետաքրքիր է նաեւ այն հանգամանքը, չնայած որ շատերը ասում էին, թե Կրեմլն է ձեզ գործուղել Արցախ, ապա նաեւ Հայաստան, հետաքրքիրն այն էր, որ Արցախի նախագահը ձեր պաշտոնազրկման որոշումը կայացրեց Մոսկվա կատարած այցից հետո։ Փորձենք խոսել այս մասին սկզբում։ Այս հարցի պատասխանը ինձ թվում է շատերին էր անհանգստացել, որովհետև եթե հանգարց մեծամասնություն այն մարդկանց, որ այդ հարցը դնում էին տարբեր երկրների հետ ինձ կապելով, պատասխանային, որ Ռուբեն Վարդանյանը որոշել է գա Արցախ եւ Արցախում իր աշխատանք կատարի այս իրավիճակում, որովհետև ինքը հայրենասեր է, շատ լուրջ հարցի առաջ էին իրան կայնելու, որովհետև այդ ժամանակ ստացվում էր, ինչու դուք չեք արել նույն բանը։ Այդ կողմից այդ սաղ կոնսպիրологический տարբեր գաղափարները, որով բերվում էին դաշտ, ինձ օգնում էր շատերին ուղղակի բացատրել, ինչու մարդը չի կարող ուղղակի հայրենասեր լինի ու հավատա, որ այս իրավիճակում, որը գտնում էր Արցախը, գալու Արցախի ժողովրդի հետ կողքին կայնելը դա միակ ճիշտ քայլն է այն մարդկանց համար, որոնք որոշել են իրենց համար, որ հայրենիքը կարևոր է։ Դրա համար ես վստահ եմ, որ արդեն 6 ամիս է անց որ ես Արցախում եմ եւ մարդիկ ով մեծ շփում է, ով տեսնում է իմ դիրքորոշումը, տեսնում է իմ տարբեր հարցազրույցները եւ տեսնում է գործերը ամենակարևորը, տեսնում է որ ինչքան իրենք գոզանանք դեն սև կատուն սև սենյակում որը չկա այդ բանը, որովհետև ես եկել եմ եւ ապրում եմ աշխատում Արցախում, որովհետև ես որոշել եմ որ դա ճիշտ է իմ համար, իմ հայրենիքի, իմ հայ ազգի համար։ Ինչքան է դա ջնջի պաթետիկ եւ ինչքան էլ դուք ընդհանուր մարդիկ չհավատան, որ դա կարող է այդ բանը լինի։ Պարոն Վարդանյան, որքան ինձ հայտնի է, Արցախի նախագահ Ռայիկ Հարությունյանը սկզբում ցանկանում էր, որպեսզի դուք ինքնական հրաժարական ներկայացնեիք, սակայն դա նրան չհաջողվեց եւ ինքը ձեզ ազատեց պետնախարարի պաշտոնից։ Նախ հետաքրքիր է այդտեղ ինչ որ պատճառաբանություն տեսնում եք, կապ ունի, որ Մոսկվայից վերադառնալուց հետո այդ որոշումը կայացրեց, նախ սրան կանդրադառնանք եւ երկրորդը 22 թվականի դեկտեմբերի 25-ին Ստեփանակերտի Վերածննդի հրապարակում առավել քան 50,000 մարդկանց ներկայությամբ դուք հայտարարեցիք մեջբերեմ ձեր խոսքերը։ Մենք 3 ճանապարհ ունենք։ Առաջինը ուշ թե շուտ ենթարկվում ենք կամաց ինտեգրվում Ադրբեջանի հետ։ Երկրորդը այստեղից դուրս ենք գալիս եւ երրորդը պայքարում ենք։ Ես իմ որոշումը կայացրել եմ սեպտեմբերի 2-ին։ Ես այստեղ եմ, ես պայքարում եմ, ես այստեղից չեմ գնալու եւ չեմ ենթարկվելու Ադրբեջանի պայմաններին։ Ուզում եմ հասկանալ, պայքարը դուք ինչպես եք հասկանում, որովհետեւ շատերի մոտ ընկալում եղավ, որ դուք պետնախարարի պաշտոնից ազատումը Արցախի նախագահի կողմից դուք շատ հեշտությամբ ընդունեցիք։ Ինձ թվում է ձեր մեջբերումը որ կարդացիք իմ խոսքերը, պատասխանը այդ հարցի մեջ արդեն կա։ Այն ինչ ես ասեցի, ես նորից ուզում կրկնեմ։ Ես եկել եմ որպես զինվոր, որ կանգնած է իր հայրենակիցների կողքը եւ պայքարում է։ Մենք ունենք նախագահ ընտրված, որը կատարում է գլխավոր մանդատարի պաշտոնը մար։ Դա դուր է գալիս մեկին դուր չի գալիս ինքը իր պաշտոնով այդ պարտականությունը, պատասխանատվությունը իր վրա է։ Եթե ես այդ մոդելում եմ ապրում եւ նայում եմ ամեն ինչ ոչ թե որպես քաղաքական գործիչ, այլ զինվոր, ես պայքարը չեմ դադարեցնում։ Ինքը որոշել է, որ ավելի ճիշտ կլինի Արցախի համար, որ ես այդ պաշտոնը չզբաղեցնեմ, շատ բարի։ Նույն ձև ոնց որ ինքը որոշել որ լավ կնի որ ես այդ պաշտոնը ստանձեմ, ես
չէի պատրաստում գայի դառնամ պետական պաշտոնյա, ես եկել էի աշխատեի եւ օգնեի Արցախին առանց միջով պաշտոնի, բայց որոշումները կայացում են, եթե դու գտնում ես Սարդարաբադի իրավիճակում, երբ որ դու իսկապես հաշվում ես քո մեջ, որ սա պայքար է, որը պահանջում է բոլորից ենթարկվելու եւ միասնության այս զգացողությունը ոչ թե ամենը որոշում է ինչ ուզում անի։ Իմ համար շատ բարձ է, սև ու սպիտակ է։ Ես ստեղ եմ, ես պայքարում եմ եւ ես ամեն ինչ անում եմ, որ Արցախը մնա անկախ հայկական առանապատիվ, բայց այն տեղը, որտեղ ես կարող եմ ամենալավ իմ աջակցությունը բերեմ, ես կտանեմ, այդքան ինչ կարամ, այն ձերով, որով կարամ եւ այն տարբերակով, որը կորոշվի ընդհանուր համանդրի կողմից։ Պարոն Վարդանյան, դուք պաշտոնազրկումից հետո մի հարցազրույցում ասել եք, որ ճնշումներ են եղել Արցախի ղեկավարի նկատմամբ, որպեսզի այդ որոշումը կայացնի, բայց ասում եք, որ Արայք Հարությունյանը ինքը պետք է այդ մասին խոսի։ Դուք խոսել եք այդ մասին, որովհետև Արայք Հարությունյանը մինչ օրս որևէ բացատրություն չի տվել, թե ինչու կամ ովքեր էին ճնշում, Հայաստանից էին ճնշումները, որևէ այլ երկրի կողմից էր, ում կողմից էր ճնշումը, գուցե Ադրբեջանի ճնշումներ։ Ինձ թվում է իր ելույթում նախագահան նշեց ոնց է ինքը տեսնում իրավիճակը, բացեց այդքան ինչ որ կարողացավ փակագծերը։ Իմ կողմից ես հաշվում եմ դա սխալ որոշում, որտեղ ես վստահ եմ, որ Ադրբեջանը չի փոխի իր վերաբերմունքը դեպի Արցախ եւ իր ռազմական ծրագիրը շարունակելու է։ Ես հաշվում եմ եւ հաշվում եմ, որ ենթարկվելու ոչ մի ճնշման դրսից դա պետք չէ, որտեղ ի վերջո մենք բոլորս կանգնած ենք իրավիճակի առջև, որը կամ մենք գործում ենք մեր հայրենիքը կամ միջև վերջ մի պայքարենք։ Այդ կողմից ես իմ կարծիքը չեմ փոխել եւ վստահ եմ, որ դա միակ ճիշտ ճանապարհն է պայքարը շարունակելն է, որտեղ ես ուզում եմ հիշեցնեմ բոլորին, որ մի տարի առաջ չէ արդեն, որ առաջին անգամ գազը կտրեցին եւ երկու շաբաթ արցախցիները առանց գազի մնացին մարտի ժամանակ, երբ որ շատ սուրբ էր եւ դա տես չի, որ եղել է մենակ շրջապատումը ստեղծվել է աշնանը անցյալ տարի, դա ռազմական ծրագիր է, որ իրանք իրականացնում են նոյեմբերի 9-ից հետո քար գնալով դեպի սնումը իրավիճակի, դեպի տենց, որ արցախցիները հիասթափվեն եւ կոտրվեն եւ իրանց մեջ այդ պայքարի զգացողությունը կորի։ Նախագահան իրավունք ուներ նշանակելու եւ ազատելու ինձ պաշտոնից, ես համաձայն չէի այդ որոշման հետ, բայց մյուս կողմից ասում եմ, որ դա իր իրավունքն է։ Իսկ պատճառները ինքը պիտի բացատրի։ Իսկ հիմա մենք տեսնում ենք, որ ինչ եղավ դրանից հետո, մենք տեսանք, որ ոչ մի բան չփոխվեց, ճանապարհն ու փագը ավելի սրվեց իրավիճակը, ցավոք սրտի մենք ունեցանք զոհեր, ոստիկանների 3 զոհվեցին, մի հոգի վիրավորվեց եւ մենք ունենք շարունակական շրջապատում եւ ավելի ագրեսիվ ռիտորիկան սկսվեց Ադրբեջանի կողմից, օգտագործելով բառեր, որ անընդունել է, որտեղ դա ուղղակի էլի ինֆորմացիոն դաշտում պատերազմական այնց մոտեցում է, որ իրանք օգտագործում են բառը, որը ոչ մի կապ չունի իրականության հետ, իրանք ուզում են ուղղակի էթնիկական մաքրելով մաքրեն Արցախը եւ չթողնեն Արցախում հայությունը ապրի։ Ես դա վստահ եմ։ Եվ Արցախում որոշ շրջանակներ եւ Հայաստանի իշխանամերձ շրջանակներ, ինչու՞ չէ, նաեւ Հայաստանի իշխանությունների առանձին ներկայացուցիչներ եւ առաջին հերթին Ադրբեջանի նախագահը պահանջ էր դնում, որպեսզի դուք հեռանաք Արցախից, պաշտոնաթողության պահանջ էին դնում առաջին հերթին։ Եվ դրանով էին պայմանավորում Լաչինի ապաշրջափակումը եւ ահա տևական ժամանակ է անցել, դուք այդ պաշտոնին չեք, փաստորեն կարելի ասել Ադրբեջանի պահանջները ինչ որ իմաստով Արցախի իշխանությունները կատարել են։ Դուք պաշտոն չեք զբաղեցնում, Արցախում ծնվածներ են, միջնորդի դեր կատարում Բաքվի եւ Ստեփանակերտի միջև, այսինքն բոլոր պահանջները կատարվել է։ Ինչու՞ չի բացվում Լաչինի միջանցքը, հիմա գոնե ձեզ համար հասկանալի է վերջնական, որտեղ սկզբում այդպես էր ներկայացվում. Ռուբեն Վարդանյանին հանեք, մեկուսացրեք, Ղարաբաղից ոտքը կտրեք եւ մենք կբացենք Լաչինի ճանապարհը։ Դե դուք արդեն իրավիճակը բացատրեցիք, որ ոչ մի բան չի փոխվել, մենք շրջապատման մեջ ենք գտնվում, նույն ձևի իրավիճակը շատ ծանր է։
Եվ ապացուցում է, որ Ադրբեջանի ռազմավարական մոտեցումը այդ հարցին միակն է։ Արցախում պիտի հայերը չապրեն, Արցախից հայությունը պիտի դուրս գա, Արցախը պետք է դառնա իրաց ներքին հարցը, եւ իրանք չեն ուզեցել, եւ իհարկե իմ գալը դա շատ մեծ փոփոխություն բերեց, որ Արցախի հարցը անհանգստացնում ոչ թե միայն արցախցիներին, ամբողջ հայկական աշխարհը։ Այդ կողմից իմ ներկայացնելը Արցախում բերեց մեծ ալիք հետաքրքրության ինչ է կատարվում Արցախում, եւ իմ հետ միասին եկան շատ տասնյակ մարդիկ, որոնք նույն ձևի պատրաստ էին Արցախում աշխատելու եւ կանգնելու արցախցիների կողքը։ Այդ կողմից ամեն ձևով վարկաբեկելով ինձ պահանջելով ինձ պաշտոնից հեռացնելու Ադրբեջանը մի նպատակ ուներ, որ անպայման Արցախի հարցը շուրջ ստեղծված իրավիճակը ելի բերի հետ դաշտը, որ դա ներքին իր քաղաքացիական հարցն է, որ իրան չի հաջողվելու եւ կապ չունի ես պաշտոններ եմ թե պաշտոնի չեմ։ Երկրորդը ինձ թվում է բոլորը մտածան, որ ոչ մի բանակցություն, ոչ մի այն ռիտորիկան, որ իրանք օգտագործում են ինչ որ օգտագործող բառեր, որը ես չեմ ուզում դեռ կրկնել, որտեղ իրականության կապ չունեն։ Դա մենակ Ռուբեն Վարդանյանը չէ, որ չի ընդունում այդ մոտեցումը, դա չի ընդունում Արցախի ժողովուրդը։ Իսկ այն մարդիկ, որոնք պատրաստ են դրան գնալու, իրանք դավաճաններ են եւ իրանք իրավունք չունեն Արցախում մնալու։ Այդ կողմից ես վստահ եմ, որ այսպես բաժանելու մարդկանց, որոնք պատրաստ են ենթարկվելու Ադրբեջանի պահանջներին, կամ չի ենթարկվելու, մենք ավելի համախմբվեցինք, մենք ավելի հասկացանք, որ միակ ճանապարհն է դա պայքարն է, պայքարը, որը պետք է ցույց տալու մենք արցախցիները ուզում ենք ապրենք մեր հողի վրա, որպես արժանապատիվ ազատ քաղաքացիներ, մեր օրենքներով եւ մեր երկրի ղեկավարելով մեր ձևով։ Այդ կողմից իրավիճակը, որ ստեղծվեց վերջին քանի ամիսը, ուղղակի ցույց տվեց, որ դա անձի հետ չի կապված, դա կապված է դիրքորոշման հետ։ Կամ մենք բոլորս ով դա հասկանում ենք, իրար հետ կողքով գայնում ենք եւ պայքարում ենք, կամ մեր մեջ գցելով թիրախորելով մեր ներքին աշխարհը Ադրբեջանը կհասնի հաջողության։ Դա էլ պարզերված, որ ամենամեծ զենքը, որ օգտագործում Ադրբեջանը, դա զենք չի ռազմական, դա մեր հասարակության մեջ թիրախորելու եւ քաղաքական հարցերը դարձնելով, սրեցնելով, փորձելով մեր մեջ գցել այդ տարանջատությունը եւ ատելությունը իր նկատմամբ եւ դա ցավոք սրտի մեկ-մեկ իրան հաջողվում, բայց ընդհանուր մարդիկ հասկանում են դա շատ լավ եւ պահանջում են բոլորից եւ այսօրվա իշխանությունից եւ մարդկանց, որոնք չեն իշխանության մեջ են, որ դա ամեն ձևով մենք ասեցնենք։ Պաշտոնաթողությունից հետո մի հայտարարություն էլ արեցիք հարցազրույցներից մեկում, որը շատերի մոտ տարակուսանք առաջացրեց։ Պարոն Վարդանյան, ուզում եմ ընթերցեմ այդ հայտարարությունը։ Մենք միասին ամեն ինչ պետք է անենք, որ կառավարությունը հաջողի Արայք Հարությունյանի մոտ ստացվի, որ նա դուխը չգցի, որ հասկանա իր արդյունքներից, խոսքերից ու գործողություններից է կախված ոչ միայն իր սեփական կյանքը, այլև բոլորիս կյանքը, եւ որ նա որպես առաջնորդ պետք է իր վրա վերցնի ավելի մեծ պատասխանատվություն։ Այո, նա իր ուսերի վրա պետք է կրի այդ բեռը, այն ծանրագույն բեռը, որը կրում է պատերազմից հետո։ Ու նրա կողքին պետք է կանգնեն տարբեր հայացքներ ունեցող բոլոր մարդիկ, եւ նրանք, ովքեր դեմ են, պետք է հեռանան այստեղից, նրանք չպետք է մնան։ Նրանք, ովքեր պատրաստ չեն կանգնել Արայք Հարությունյանի կողքին, պետք է կամ հեռանան այստեղից, կամ պետք է պատժվեն։ Բնականաբար շատերը չընկալեցին այս հայտարարության իմաստը, թե ինչու եք դա ասել, եւ Արցախում եւ Հայաստանում, պարոն Վարդանյան, ձեզ էլ է հայտնի բնակչության ժողովրդի ստվար հատված հենց Արայք Հարությունյանին է նաեւ մեղադրում այս պարտությունների, այս կորուստների մեջ եւ ինչ է սա նշանակում, նրանք ովքեր այդպիսի տեսակետ ունեն եւ մի ստվար հատված էլ դավաճան են որակում եւ այլն, դա այլ խնդիր է, ժամանակը, փաստերը, հնությունը ցույց կտա, բայց մարդիկ ունեն համոզմունք, կարծիք նման կարծիք, որ այս կորուստների դաժան պարտության, այս նվաստացուցիչ պարտության մեղավորներից մեկը Արայք Հարությունյանն է։ Հիմա ինչ է նշանակում ձեր հայտարարությունը, ովքեր չեն կիսում այդ տեսակետը, նրանք չպետք է Արցախ ոտք դնեն, նրանք չպետք է Արցախի մասին մտածեն, Արցախում ինչ որ բան անեն։ Ուրախ եմ, որ հարց տվեցիք, որտեղ իսկապես բարձրաբանել է պետք, ինձ թվում է մարդիկ ով որ նայել է եւ հասկացել է իմ ընդհանուր
հարցազրույցը ավելի ճիշտ են հասկացել իմ միտքը։ Սա երկու կողմանի պատասխանության հարցն է։ Մենք ունենք ղեկավար, որ ընտրված է Արցախի ժողովրդի կողմից եւ ինքը լեգիտիմ առաջին դեմքն է Արցախում։ Եթե, ես ուզում եմ նշեմ շատ կարևոր, եթե ինքը որպես ոչ թե ղեկավար, այլ առաջնորդ պատրաստ է իր վրա վերցնի պատասխանությունը, տանելով այդ բեռը եւ պարտության, եւ շատ մեծ սխալներ, որ ինքը կատարել է իր ինքն տարվա աշխատանքի մեջ, ինքը պատրաստ է լինի առաջնորդ, որը պայքարելու է եւ ժողովրդին միացնելու է իր կողքը, այն գաղափարի շուրջ, որ ոչ թե անձի շուրջն ենք միանում, այլ միանում ենք դեպի իրար կողքի, որովհետեւ մենք նույն ռազմավարությունն ենք տանում, որ մենք պայքարում ենք անկախ արժանապատիվ հայ Արցախի համար, եթե ինքը դա անելու է, բոլոր մարդիկ պետք է թողնեն մի կողմ իրանց եւ դժգոհությունը, եւ թիրախավատությունը, եւ ինքը պետք է ցուցաբերի, որ դա իսկապես խոսքեր չեն, կենացներ չեն, եւ իսկապես քայլեր են, որ ամեն օր ինքը կատարելու է, եւ եթե դա ինքը անի, այն ժամանակ իհարկե մենք որոշ իրավիճակ կայնենք։ Եթե ոչ, դա արդեն ուրիշ տարբերակ է, դա շատ ցավալի իրավիճակ է բերելու, որովհետեւ մենք ունենալու ենք իրավիճակ, երբ որ մենք ունենք ղեկավար, որը պատրաստ չի լինել առաջնորդ, պատրաստ չի իր վրա այդ բեռը վերցնելով տանել համախմբել ժողովրդին, համախմբել էլիտային եւ համախմբել բոլոր մարդկանց դեպի շուրջը, այն ժամանակ իհարկե մեր պայքարի ճապար ավելի ծանր է լինելու, բայց մենք պետք է շարունակենք մեր պայքարը, ոնց որ եղել է 88 թվականին, երբ որ օրինակ նույն Պողոսյան հերիխը դարավ օբկոմի քարտուղար եւ ինքը ռիտորիկայով պայելով, որ ինքը պայքարում է Արցախի համար, ուզում եմ ինչքան ես հասկացա, շփվելով կրոնք շարժման համահիմնադիրների հետ, ուզում եմ ինչ-որ ձևով փափուկ ինտեգրացիայի տանել Ղարաբաղյան շարժումը դեպի Ադրբեջան, որը չընդունվեց ժողովրդի կողմից։ Այդ կողմից նույն իրավիճակի մեջ են գտնվում 88 թվականին, երբ որ իշխանությունը դա չի նշանակում իրավունք որոշել Արցախի անունից որ ճանապարհն ենք մենք ընտրելու է ժողովուրդը, ընտրելու է ամբողջ ազգը։ Եվ այդ կողմից ընտրելով այդ ճանապարհը առաջնորդները, որոնք պետք է ղեկավարեն եւ օրինակ դառնան բոլորի համար, պետք է հասկանան իրենց պատասխանատվությունը, պետք է վերցնել իրենց վրա այդ մեծ բեռը, բայց այն մարդիկ, որոնք հասկանալու են հավատալու որ իրանք վերցրել են եւ իրանք ապացուցել են իրենց քայլերով որ դա անում են, իրենց կողք պիտի կայացնեն, այո։ Այս է միակ ճանապարհը, որտեղ մենք խոսում ենք ոչ թե քաղաքական դաշտում պայքարի մասին, ոչ թե անձի գնահատական տալու, այլ շրջապատման մեջ գտնվող 120,000 հոգու միակ ճանապարհը հաղթարելու այս իրավիճակը։ Պարոն Վարդանյան, դուք ասում եք, եթե դուք այդ հարցը տվել եք Արայք Հարությունյանին եւ եթե տվել եք այդ հարցը, ինչպիսի պատասխան եք ստացել եւ այդ իմաստով որոնք են ձեր կարմիր գծերը, կուզեմ որ եւս մեկ անգամ այդ մասին հայտարարեք, որովհետեւ տեսեք Հայաստանից այլևս վախենում են հայտարարել, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանը, որը բանակցում է եւ պատրաստվում է խաղաղության պայմանագիր կնքել, ասուլիսի ժամանակ վախենում է այդ արտահայտությունը թույլ տալ եւ ասում է կաշկանդված է։ Արայք Հարությունյանին այդ հարցը տվել եք եւ ինչպիսի պատասխան եք ստացել։ Այդ հարցը ես տվել եմ, ինքը պատասխանել է նույն իր ելույթում, երբ որ որոշումը կայացեց ինձ գործից հեռացնելը եւ այդ ժամանակ, այդ ելույթի ժամանակ եւ այդ ելույթից հետո ինքը մի քանի անգամ ելույթներ ա ունեցել, որի ռիտորիկան լրիվ համանգնում է այդ պայքարի գաղափարի հետ։ Ուրիշ բան է, որ բացի հայտարարելուց եւ պետք է ամեն օրվա աշխատանքով դա ապացուցել, եւ ես գիտեմ, որ շատ բաներ Արայք Հարությունյանը փորձում է իրականացնել, իմ կարծիքով ոչ բավարար, բայց ես տեսնում եմ, որ իր մեջ այդ ցանկությունը կա, ինչքան հերիքի իր կամքը եւ ինչքան կարողանա հետեւական լինի եւ 100%-ով հասկանանա, որ ուրիշ ճանապարհ չկա, չես կարող կիսատ լինես, դա ժամանակը շատ քիչ ժամանակաշրջան մենք տեսնենք այդ ամեն ինչը, բայց դուք երևի բոլորը մենք տեսանք, որ Ադրբեջանի կողմից շատ նեգատիվ արձագանք եղավ, երբ որ եւ նախագահան եւ
ուրիշ pedagogan աշխատողները հայտարարեցին, որ ոչ մի ինտեգրացիայի կոչված ճանապարհը չի կարող ընդունի Արցախի կողմից։ Այդ կողմից արցախցիները շատ կտրուկ այդ իրենց որոշումը եւ հայտարարել եւ իրականացնում են։ Այդ կողմից ինձ թվում է այո, այդ պարասխանը ստացել եմ, ուրիշ բան է, որ աշխատանք, որ մենք պետք է իրականացնենք ամեն օրվա, այդ պայքարը, որ մենք խոսում ենք, դա իմ համար ուղղակի ավելի պահանջկոտ է, ավելի կտրուկ է, ավելի հստակ պիտի լինի, ավելի ուժեղ եւ ծանր որոշումներ պիտի կայացվի նախագահի կողմից, որովհետեւ մենք գտնում ենք շրջապատման մեջ, մենք գտնում ենք իրավիճակում, որ մոտավորապես 30,000 երեխա ստե ապրում են եւ կանայք եւ մենք պատասխանատու ենք իրենց կյանքի համար, մենք պատասխանատու ենք ամեն ինչ անենք, որ այդ կարմիր գծերը, որ դուք ասացիք, որը մենք բոլորս հաստատել ենք, դա 6 բանն է, որը չի կարող անցնի, դա անձնագրի հետ կապված է, դա ճանապարհի աշխարհի հետ կապը, դա օրենքների, դա տնտեսական մոդելի ինտեգրացիայի տնտեսությունը ադրբեջանի էկոնոմիկայի մեջ անընդունելի է, դա ինֆրաստրուկտուրան չի կարող լինի Ադրբեջանի ենթարկվող, դա պահանջներ են, որոնք արդեն վաղուց քննարկված են եւ բոլորը դրա շուրջ ունենք նույն կարծիքը, այդ 6 բաները, անձնագիրները, օրենքները, իրավունքը մեր լեզուն, հավատքը եւ մշակույթ պահպանելը, ինֆրաստրուկտուրան, տնտեսությունը եւ դրամը, որպես փող եւ ճանապարհը դեպի Հայաստան պահպանելու հնարավորությունը եւ աշխարհ դուրս գալու Հայաստանի դա բարձ բաներ են, որոնք արդեն վաղուց Իսկ կարգավիճակի հարցը Կարգավիճակի հարցը մենք հասկանում ենք, որ ոչ մի ձևով մենք չենք գնելու Ադրբեջանի կազմում, մենք հասկանում ենք, որ մեր պայքարը, որը սկսվել է 35 տարի առաջ, անկախ Արցախի, որը ի վերջո գաղափարը միասնության ճանապարհն է Հայաստանի հետ, դա ոչ մի բան չի փոխվել։ 35 տարի առաջ այդ որոշումը ընդունվել է Արցախի ժողովրդի կողմից եւ դա այդ որոշումը ոչ մեկ իրավունք չունի փոխելու։ Պարոն Վարդանյան, եթե Արայիկ Հարությունյանը չի կարողանում դիմադրություն ցույց տալ Հայաստանի իշխանություններին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին, որը ըստ եւ պոլիսային խոսակցությունների եւ մամուլի հրապարակումների եւ նաեւ իրենց, ԿՊԱ-ականների առանձին գործիչների հայտարարություններով ակնհայտորեն ձեր դեմ քարոզարշավ էին անում եւ նրանք էլ էին միացել այդ պահանջին, որ դուք չպետք է այնտեղ լինեք եւ համարում էին, որ Լաչինի միջանցքը շրջափակված է, որովհետեւ դուք այնտեղ եք։ Եթե Արայիկ Հարությունյանը չի կարողանում դիմադրել այդ հարցում Նիկոլ Փաշինյանին, ինչպես կարող է հիմա նման հարցերում լուրջ դիմադրություն ցույց տալ, որովհետև Հայաստանի իշխանությունները, ինչպես տեսակ, ասում են Արցախի անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, Ռուսաստանը պետք է երաշխավորի, մենք անելիք չունենք եւ կարծես չեն հակադարձում, կարծես չէ, չեն հակադարձում Ալիևի հայտարարություններին։ Ալիևը հայտարարեց եւս մեկ անգամ, որ Արցախը պետք է լինի միանշանակ Ադրբեջանի կազմում, այդ իր պայմանն է, խաղաղության պայմանագիր կնքելու, Փաշինյանը ասում է պայմանագիր ենք կնքելու եւ չեն հակադարձում։ Ինչպես է լինելու, Արայիկ Հարությունյանը կկարողանա այդ իլյուզիան, որ ունենք այդ հեքիաթային հավատը, որ մենք ինչ-որ մի թուղթ կստորագրենք եւ այդ թուղթով խաղաղություն կերգի մեր ռեգիոնում, դա իհարկե այն իրավիճակն է, որ դու ես ինքդ խաբվես եւ ուրիշներին ուզում ես համոզես, որ այդ խաբեության ինչ-որ բան կփոխվի։ Դրա համար առաջինը ես վստահ եմ, որ ոչ մի պայմանագիր այս իրավիճակում մենք գտնվում ենք, չի կարող լինի երկարաժամկետ եւ իսկապես լինի հիմք խաղաղության ժամանակ ստեղծելու մեր ռեգիոնում։ Ես վստահ եմ մի բան, որ ցավոք սրտի, ասեմ դες, որտեվ ես եմ խաղաղության կողմ մարդ, որ Ադրբեջանը չի ուզում խաղաղություն, ինքը ունի ավելի շատ մեծ ամբիցիա գրավելու ավելի շատ տարածքներ Հայաստանում, ոչ թե մենակ Արցախը, եւ այդ կողմից մենք պետք է հասկանանք, որ ոչ մի պայմանագիր չի կանգնացնելու իրանց, եթե մենք չկարողանանք պայմանագիրի հետևը ցույց տանք մեր ուժը։ Երկրորդը մենք պետք է հասկանանք, որ այս հայնական պատերազմը, որ մենք տանում ենք, իսա հայնական պատերազմ է, պահանջում է, որ եւ Արցախում եւ Հայաստանում եւ հայկական աշխարհում բոլորը ընդունեն այն բանը, որ
այս պայքարում մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որ այս իրավիճակից դուրս գանք հաղթող, ոչ թե պարտվող։ Դրա համար մենք բոլորս պարտականություն ունենք եւ մեր կողմից պետք է ամեն ինչ անենք, որ եւ Արցախում ղեկավարները եւ Հայաստանում կառավարությունը չկարողանա անի այն բաները, որոնք սխալ են մեր հայ ազգի ապագայի հետ կապված հարցերում։ Այդ կողմից ճնշում իրանց վրա, որ իրանք իրավունք չունեն ընդունելու տենց որոշումներ, որը բերելու են մեզ մի իրավիճակի, որ մենք գործում ենք մեր արժանապատվությունը, դա շատ կարևոր է։ Այդ կողմից մենք պետք է հասկանանք, որ պետք չի մտածել, որ ինչ մեկի պատասխանությունն է դա, մեր բոլորի պատասխանությունն է, ամբողջ հայ ազգի, որ մենք բոլորս պարտական ենք ամեն ինչ անենք, որ այս հայրենական պատերազմի հասկացողությունը, այս իրավիճակը, որ մենք պետք է դառնանք ուժեղ եւ ռազմական, եւ տնտեսական, եւ որպես հասարակություն, եւ այդ ուժը պետք է լինի մեր մեջ ներսի համախմբվելու եւ իրար մեջ հասկանալու, որ էսի քաղաքական պայքար չի, սա կուսակցական պայքար չի, սա պայքարը մենք ունենալու ենք հայրենիք, թե չենք ունենալու հայրենիք, մենք ունենալու ենք մեր հնարավորություն ապրելու մեր հողի վրա, ոնց որ մենք ապրել ենք հազարավոր տարիներ, թե ոչ։ Այդ կողմից ես վստահ եմ, որ ոչ մի պայմանագիր եթե չի ունենալու մեր ուժի վրա, չի ունենալու երկարաժամկետ։ Եվ դրա համար ճնշումը, որ պետք է իրականացվի եւ Հայաստանի կառավարության վրա, որ խաղաղության պայմանագիրը կարող է կնքվի այն ժամանակ, երբ որ մենք իսկապես ուժեղ ենք։ Թույլը ուժերի հետ չի կարող խաղաղության պայմանագիր կնքի, որը կլինի կայուն։ Այդ կողմից ես ասում եմ դասական բաներ, որ բոլորը գիտեն նայելով պատմությունը։ Եվ ես վստահ եմ, որ ճնշումը, որ կա եւ Հայաստանի կառավարության վրա, եւ Արցախի կառավարության վրա շատ մեծ է դրսից, բայց մենք որպես ազգ, որը ունի իր արժեքները, իր գաղափարները, իր ներքին այդ խորքային արմատները, պետք է ցավենք ուժ եւ տանք իրանց ուժ եւ թույլ չտանք իրանց թույլ ունելու։ Պարոն Վարդանյան, դուք եւ բիզնես աշխարհում եւ տարբեր երկրների մասշտաբով բավական լուրջ գործարար եք եւ բազմաթիվ մեծ գլոբալ նախագծերի եք մասնակցել եւ հասարակական եւ բիզնես նախագծերի։ Դուք առավել քան գիտեք, թե ինչ է նշանակում, երբ բանակցողները կամ կողմերը չեն վստահում, միմյանց։ Եվ այսօր ձեր կարծիքով Հայաստանի իշխանությունները, որը այս քաղաքականություն է վարում անընդհատ աթոռը փոխելով, կողմնորոշումը մեկ արևմտյան, մեկ ռուսամետ, մեկ անընդհատ կողմնորոշումներ է փոխում եւ ունի մեծ անվստահություն գերտերությունների եւ արտաքին խաղացողների կողմից, ինքը կարող է լավ բանակցող լինել։ Նրանք կարող են վստահել, կարող է ինչ-որ արդյունքներ արձանագրել։ Դուք ասում եք, որ թույլը չի կարող, հաջողություններ արձանագրել, բայց հիմա այսպիսի իշխանություն, որը չունի վստահություն որևէ կողմից, կարող է ինչ-որ լավ արդյունքներ բերել, արձանագրել։ Դա խորքային հարցերից մեկն է, որ մենք բոլորից ինչ-որ բան պահանջում ենք կամ սպասում ենք եւ գտնում ենք, որ մեզ բոլորը պարտական են։ Ռուս խաղապաններն են պարտական, Ռուսաստանի ղեկավարությունն է պարտական, Ֆրանսիայի, Ամերիկայի, չգիտեմ, ՄԱԿ-ի, մեզ բոլորը պարտական են եւ ինչ-որ բան մեզ պետք է իրանք անպայման աջակցեն։ Ես ձեր հետ համաձայն եմ, որ եթե մենք չհասկանանք, որ մենք ինքներս 100%-ով պետք է ամեն ինչ մեր կողմից անենք, եւ կարող մենք չենք կարող շատ անենք, բայց ինչ որ մենք անում ենք 100%-ով եւ իսկապես բերել ենք վստահություն, որ մենք ոչ թե խոսքեր ենք ասում, ոչ թե քաղաքական դիրքորոշումներ փոխում ենք, այլ մենք ունենք հստակ կտրուկ որոշում, որ մենք պայքարելու ենք մեր հայրենիքի համար, որ մենք ստեյից ոչ միտեղ դուրս չենք գալու, որ մենք չենք թողելու ոչ մեկին մեզ դարձնել ստրուկ, որ մենք չենք թողնելու ոչ մեկին, որ իրանք օգտագործեն իրանց արավելությունները մեզ արժանապատվություն զրկեն։
եւ դա մենք պատրաստ ենք միջև վերջ գնալու, դա միանգամից զգացվելու է, դա միանգամից զգացվելու է եւ մենք ունենալու ենք դաշնակիցներ, որ մեր կողք կայնելու են ոչ թե որտեվ իրանք ինչ հետաքրությունն են, այլ որտեվ մենք ենք մեր մեջ այդ ուժը ցույց տալով ներգրավել իրանք որոշումը մեր կողք կայնելու։ Երկրորդը մենք պետք է հասկանանք անպայման, որ մենք էլ պիտի ինչ-որ բան աշխարհին տանք, Արմենիան, Ռուսաստանին, չգիտեմ, ուրիշ մեծ խաղացողներին ասելով մենք ստեղ կանք եւ մենք որպես Հայաստանի քաղաքացիներ, որպես մարդիկ, որոնք ապրում են աշխարհում ամբողջ տարբեր 110-120 երկրներում, ուժ ենք ներկայացնում եւ այդ ուժը պատրաստ ենք ներելու ընդհանուր գաղափարի մեջ, դա է միանգամից կփոխի իրավիճակը, որովհետեւ հիմա մենք խնդրում ենք եւ մենք պահանջում ենք։ Մենք մեր կողմից ամեն ինչ չենք անում, ցույց տանք, որ մենք էլ ենք մեր կողմից, կարող է մենք ունենք, չգիտեմ, 1000 դրամ, իսկ իրանք ունեն միլիոն դրամ, բայց մենք ամբողջ 1000 դրամը մենք բերում ենք սեղանները դնում ենք, ասում ենք մեր կողմից մեր 100% ինչ ունենք դնում ենք այս սեղանները, որտեղ մենք պատրաստ ենք միջև վերջ գնալու։ Դա շատ կարևոր մոտեցում է, որը ցավոք սրտի մենք իսկապես չի զգացում եւ բերում է շատ ծանր իրավիճակին, որ մարդիկ դրսում չեն հավատում ոչ մեր պայքարին, չեն հավատում շատ անգամ մեր խոսքերին եւ շատ անգամ հիասթափված են լինում մեր դիրքորոշումներից եւ հայտարարություններից։ Եվ իհարկե դա պահանջում է մեծ պրոֆեսիոնալիզմ, որը ցավոք սրտի բացակայում է եւ դա այլ է մեծ խնդիր։ Մենք ունենք փայլուն դիվանագետներ եւ որոնք աշխատել են Հայաստանում եւ Արցախում եւ որոնք չեն աշխատել, որոնք իսկապես փորձը չօգտագործել է, իրանցից խորհուրդ չհարցնել է, իրանցից սովորել է, ուղղակի ինձ թվում է շատ մեծ սխալ է, որը մենք տարիներով շարունակում ենք անել նույն բանը, փորձելով ասել մենք ամեն ինչ մենք ինքներս գիտենք, ոչ մեկ բան պետք չի։ Եվ ամենամեծ մեծ ուժը Սփյուռքի հայկական աշխարհի ոչ թե Սփյուռքի չեմ սիրում այդ բառը, հայկական աշխարհի այն մարդկանց, որոնք հայ են ազգում, կապ չունի որ դա իրանք ապրում, այդ ուժը մենք չենք օգտագործում։ Այդ փորձը չենք օգտագործում, չենք ներգրավում, որ դարձնենք իսկապես մեզ որպես ազգ, որ ունի ֆանտաստիկ առավելություն։ Մենք ունենք առավելություն, որը չունի ոչ Ադրբեջանը, ոչ Վրաստանը, եւ այդ կողմից մենք կարանք իսկապես դառնանք շատ ուժեղ, եթե մենք կարողանանք ընդհանուր հայկական աշխարհի փորձը, ռեսուրսները, կապերը օգտագործենք 100%-ով, ոչ թե ոնց հիմա մենք 2-3%-ով օգտագործում ենք, թե չենք օգտագործում։ Տնտեսականորեն այո, համաձայն եմ ձեզ հետ, բայց պետք է իրողությունները հաշվի առնել։ Երբ որ նույնիսկ միջազգային ատյաններում միջազգային իրավունքի մասնագետները կամ քաղաքական գործիչները խոսում են Արցախի ինքնորոշման մասին, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, կարգավիճակի հարցերն են առաջ մղում, եվրոպացի падգամավորները, քաղաքական գործիչները նրանց պատասխանում են, որ Հայաստանի իշխանությունները վաղուց այդ թեզերից հրաժարվել են։ Հիմա ձախողած պարտության տարած գործիչը կարողանա բանակցությունները այդ կետին հասցնել։ Ի վերջո բերվել է զրոյական կետի, դուք ինքներդ եք հիմա զուգահեռ անցկացնում 80-ականների հետ, հա, իրավիճակը։ Հիմա բերել հասցվել է այդտեղ, դրա համար եմ հարցնում, եթե չեն վստահում գործընկերները, եթե չեն վստահում ներսում, Արցախում ամենակարևորը չկա վստահություն, որ Հայաստանի իշխանությունը, որը մանդատ չունենալով բանակցությունների մեջ է մտել եւ բերել այս կետին, հիմա կարող է, հա, չեմ ուզում անձնավորեմ, բայց նման գործիչը կկարողանա բանակցել եւ ցանկալի արդյունքը ստանալ։ Եթե մենք խոսում ենք 88 թվականի մասին, շատ կարևոր մի հատ տարբերություն կա։ Այն ժամանակ առաջնորդներ էին դուրս գալիս բեմ, որոնք այդ գաղափարները հայտարարելով եւ անելով քայլեր իրենց հետևից մարդկանց տանում էին առաջ։ Այդ կողմից շատ կարևոր է հասկանալ, բացի իշխանությունից, որը ի վերջո ունի ամենամեծ իրավունքները որոշում կայացնելու, բայց ոչ ազգի կողմից, բայց ընդհանուր որպես մանդատ ստացած ցակցություն կամ ղեկավար նշանակված մարդ։ Մենք ունենք մի հատ իրավիճակ, որ մենք մեր հասարակության մեջ այդ ուժը, այդ պահանջը, այդ կամքը, այդ ոգին չենք ցուցաբերում։ Համար այդ կողմից մեր ղեկավարությունը մեր հայլին է հասարակության։ Եթե հասարակության մեջ չի ստեղծվում ալիք այդ պահանջի, չի ստեղծվում
երիտասարդների կամ ոչ երիտասարդների կրթված եւ ոչ շատ կրթված մարդկանց կողմից դիրքորոշումը, որ գիտեք ինչ չի հետաքրում ձեր պատճառները ինչու եք դուք ենթարկում, չգիտեմ, սոցիալական միության կոմունիստական պարտիայի ղեկավարներին կամ ինչու եք դուք ենթարկվում այսօր ինչ որ դրսի կողմից ճնշմանը կամ ինչ եք մենք սենց չենք համաձայն չենք մենք սենց չենք ապրելու մենք ուրիշ դեր ենք ուզում ապրել հանդուրժելու մենք չենք հանդուրժելու այս իրավիճակին չդժվար է ինչ-որ բան փոխել դա տենիկ որտեվ ուղղակի ասելով այս մարդը վատն է ավելի ասելով այս կառավարությունը ճիշտ չի ոչ մի բան չի փոխվել որտեվ մեր կողմից որպես հասարակություն չկա այդ ուժը այդ ոգին պայքարի եւ առաջին հերթին դեպի ինքդ քեզ հավատքի եւ պահանջի որ մենք կարանք փոխենք իրավիճակը այդ ուժը Արցախում զգացվեց ասեմ ձեզ այս ճգնաժամը ցույց տվեց մի շատ կարևոր բան եւ դեկտեմբերին հունվարին ամենածանր ժամանակ մարդիկ չէին հաստատվել մարդիկ չէին հուսահատվել մարդիկ ընդհանրակը միախմբվել էին ասել մենք դիմանանք մեզ գնում էին համայնքներով հավատացեք մեծամասնություն համայնքներ ասում էին գազ չկա լույս չկա մեզ պետք չի թող քաղաքը վերցնի մենք կդիմանանք մենակ միշտ դավաճանեք մեզ այդ էներգիան որ դու զգում ես այդ կամքը որ դու զգում ես դու արդեն չես կարող ինչ որ որոշումներ անես ինչ որ դու կարողանայիր ուրիշ տարբերակով այդ կողմից իսկապես շատ կարևոր է ոչ թե մենակ անձերի մասին խոսալ այլ ընդհանուր մեր հասարակության մեջ փոխել այդ մոտեցումը որ մենք բոլորս պիտի հասկանանք սա պատերազմի չի սահմանի վրա սա զորքի պայքար չի մի զորքի դեմ սա մեր բոլորի որոշումն է մենք ունենալու ենք հայրենիք թե չէ մեր համար պետությունը կարևոր է թե չէ մենք ունենալու ենք մեր արժանապատվությունը թե ոչ եւ այդ արժանապատվությունը որոշում է ոչ թե գնալով մենակ զենքով կռվելու այլ ամեն օրվա ինֆորմացիոն դաշտում կյանքում ամեն օրվա մեր շրջապատի մեջ փոխել որտեվ այս ճգնաժամը այս շրջապատում բերեց մի բանի որ մենք պետք է խոսենք շատ པարզ անկեղծ եւ կարողանանք մաքրվենք այս ճգնաժամը որպես շինասերները ասում են հնարավորություն է մեր մեջ շատ բան փոխելու եւ հասկանալու ինչը մենք սխալ արեցինք առաջին 30 տարին որ մենք ունեցել ենք անկախություն եւ ոնց մենք այդ սխալները ոչ թե մենակ քննադատենք եւ պատժենք ով է մեղավոր այլ ավելի շատ դաս քաղենք ու չկրկնենք ու գնանք առաջ եւ դա է կարեւոր մենք պետք է հետ ենք նայում մենք պետք է առաջ նայենք մեզ պետք չի հետ նայել մենք պետք է առաջ նայել եւ հասկանալ ինչը մենք ճիշտ չարեցինք 30 տարվա մեջ ոնց մենք պետք է այդ դասերը վերլուծներով հասկանալով մեր սխալները փոխենք մեր բայրաձևը հասկանանք որ ներքին մենակ թշնամին ավելի քիչ կարևորություն քան թե դրսի թշնամին այդ դրսի թշնամին դեմ համախմբելով պահանջելով իրարից բոլորից նույն խաղի կանոնները պահանջելով իրարից ավստահության զգացողությունը եւ պահանջելով իրարից որ մենք բոլորս զգանք որ դա արդարության ինչ որ հարտակի մեջ են գտնում դա իհարկե ամիշ կարելի փոխել իսկ եթե ոչ մի բան չի փոխվելու կապ չունի մի ազգանունը փոխի ուրիշ ազգանով մի մարդը կգնա մյուս մարդը գա ոչ մի բան չի եթե մենք մեր մեջ մեր վիշապը չսպանենք վիշապը ոչ թե անձ այլ վիշապ որպես ընդհանուր մոտեցում ոչ մի բան չի փոխվելու ես վստահ եմ բայց ես վստահ եմ որ մենք կարող ենք որովհետեւ ես տեսել եմ Արցախում դա ոնց է փոխվել 2 ամսվա մեջ Պարոն Վարդանյան, շատ հետաքրքիր թեմա առաջ քաշեցիք, որ պետքա ոչ թե ներսում մեր երկրի ներսում թշնամիներ փնտրենք, այլ պետք է ամրագրենք, հա, ճանաչենք, հենց ֆիքսենք, որ թշնամին դրսում է։ Եվ հետաքրքիրն այն է, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր վերջին ասուլիսում հայտարարել է, որ իր համոզմունքն այն է, որ մենք 44-օրյա պատերազմում պարտվել ենք, որովհետև բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Սա հասկանում եք ինչպիսի վտանգավոր հայտարարություն է նա նույն ասուլիսում եւ խոսում է այն մասին որ Ադրբեջանը էսկալացիայի է պատրաստվում որ նոր պատերազմ է լինելու որ ցեղասպանություն է լինելու որ էթնիկ զտում է լինելու որ Ադրբեջանը հա նոր սպառազինություններ է ձեռք բերում հա իր թիմակիցները անընդհատ այդ մասին են խոսում մենք լրահոսով հետևում ենք տեսնում ենք թե ինչպիսի ռազմական տեխնիկայի կուտակումներ են Արցախի օկուպացված տարածքներում ադրբեջանցիները կուտակում, հա, տեղակայում եւ սրա հետ զուգահեռ մենք տեսնում ենք որ Հայաստանի վարչապետը 5-րդ շարասյան թեմա է առաջ քաշում եւ դարձյալ մեղավորներ է կարգում։ Դա նշանակում է որ դրան հետևելու են ձերբակալություններ,
հա, քաղաքական հետապնդումներ, հա, մեղքը իր վրայից ուրիշի վրա բարթելու, հա, process է, գործընթաց է տեղի ունենալու։ Դուք նորմալ եք համարում, որ նման պատերազմական լրջագույն մարտահրավերի առջև կանգնած երկրի ղեկավարը 5-րդ Շարասյան թեմա է բացում, ընդ որում 5-րդ Շարասյան թեման, պարոն Վարդանյան, նաև Ալիևի լեքսիկոնում կա, բայց Ալիևը ինչպես եւ արտաքին խաղացողների մասին է այդպես դիմում եւ իհարկե ներքին քաղաքական հակառակորդների։ Մենք խոսում ենք շատ լուրջ իրավիճակի մասին, երբ որ իսկապես ամբողջ ապրելու հարցն է դեռ կանգնած մեր բոլորի առջև։ Այդ ժամանակ իհարկե շատ խիստ դիսցիպլինայի հարցեր են կայացած մեր բոլորի առջև, մենք պետք է ենթարկվելու օրենքներին, ենթարկվելու հրամաններին, ընդհանուր մշակույթը զգաստության փոխենք։ Ես ասել եմ ու ասելու եմ, որ ինչ մի քիչ զարմացնում է այդ ամեն ինչը, որ եւ Հայաստանում եւ Արցախում այդ զգաստության զգացողությունը չկար։ Եվ սոցցանցերում մենք ինչ ենք գրում, եւ ոնց ենք մենք շփվում, ինչ ինֆորմացիա ենք տալիս, ոնց ենք մենք օգնում մեր թշնամուն հասկանալով կամ ոչ հասկանալով մենք ինչեր ենք խոսում, ինչ ինֆորմացիա ենք տարածում, բացելով դա, որ մենք բաց հասարակություն ենք, մենք ժողովրդական մոդելում ենք ապրում, ոչ թե սուլտանատում եւ հպարտանում ենք, բայց ես վստահ եմ, որ պատերազմական իրավիճակում, իսկ մենք գտնվում ենք պատերազմական իրավիճակում, իսկապես շատ կարեւոր է այդ զգաստությունը եւ շատ կտրուկ պատժելը այն մարդկանց, որոնք հաղթում են այն հրամանները, որոնք պետք է հայտնի լինեն եւ կտրուկ լինեն եւ շատ պարզ լինեն։ Շատ ճիշտ եք ասում, պարոն Վարդանյան, ներողություն, բայց թույլ վերջացնեմ զադենք մի քիչ։ Ես ուզում եմ դա առաջին մասն է։ Երկրորդ մասը դա ինչ որ դուք հարց եք տալիս արդեն ով է մեղավոր, ոնց է դու քո մեղքը քեզանից հանում, դե կապ չունի։ Դու առաջնորդ ղեկավար ես, բոլոր ինչ խնդիրներ կա, դու ես մեղավոր, դու քո վրա ես վերցնում որպես պատասխանատու։ Եվ գիտեք, այդ լավ պատմություն կա 3 կոնվերտի մասին, որ առաջին մարդուն նշանակում են պաշտոնյա, գալիս է եւ իր նախկինը գնալու, ասում է քեզ 3 հատ նամակի բան եմ թողելու, կոնվերտ։ Կբացես, որ շատ ծանր կնի, առաջին հետո կնի երկրորդ, հետո երրորդ։ Առաջինը ինքը դառնում է պաշտոնյա, նա ժամանակ է գալիս, սկսում են իրան քննադատել, ինքը առաջինը բացում է, ասում է ամեն ինչը գցին վրա, ասա ես եմ մեղավոր, ինքը սկսում է ասել ես չեմ մեղավոր, նախկինն է մեղավոր, ինչ որ ժամանակ անցնում է օգնում է, հետո ժամանակ անցնում է էլ քննադատությունը սկսում է քննադատել իրան հասարակությունը, երկրորդ կոնվերտն է բացում, ասում է խոստուր ամեն ինչ կուղես, ինքը սկսում է խոստալ, որ ամեն ինչ լավ կնի, ինքը ամեն ինչ կփոխվի, ինքը իր սխալները կբան կուղի, հետո ժամանակ ասում է էլի չի օգնում, էլի քննադատական այդ ալիքը բարձրանում է, բացում է երրորդը, ասում է պատրաստի 3 այդ կոնվերտը, հիմա ինձ թվում է այդ մեր ղեկավարության մեջ փորձում են 4-րդ կոնվերտը գտնել մինչև երրորդը բացելը, որ գցի ամեն ինչը դավաճանների կամ 5-րդ կոլոնայի վրա, որովհետև եթե մենք ունենք տենց միջավայր, որի մեջ դա հնարավոր է դառնում, եթե մենք ունենք միջավայր, որ մարդիկ իրար չեն վստահում, բայց մենք ունենք միջավայր, որի մեջ մի քանի $100 սպան ցավոք սրտի կարա գաղտնիքները վաճառի թշնամուն, դա մենակ սպայի պատասխանատվություն չի, որ դա արել է ցավոք սրտի, այլ որտեղ մենք ստեղծել ենք տենց միջավայր, որ դա ընդունելի է դառել։ Մենք ստեղծել ենք տենց միջավայր, որ այդ միջավայրում մարդիկ կարողացել են տենց ապրել ու տենց աշխատել ու մարդիկ կողքը չեն զգացել, որ այդ մարդիկ սխալ են իրաց պահում։ Մենք ստեղծել ենք ոչ թափանցիկ, ոչ արդար, ոչ վստահելի միջավայր, որի մեջ ցավոք սրտի ինչ որ մարդիկ դավաճանել են եւ դարել են դավաճան կամ դաժե առանց հասկանալու դարձել են դավաճան, որ մենք ունենք այդ իրավիճակը Արցախում։ Այդ կողմից դավաճանության հարցը անպայման պետք է միշտ հետազոտվի միջև վերջ, բայց ես վստահ ասում եմ, որ դա շատ կարևոր է, որ միջավայրը պետք է փոխվի, որ դա չի կարող լինի առողջ միջավայրում, դա չի կարող լինի, երբ որ դու ունես իսկապես առաջնորդներ, որոնք մարդիկ վստահում են, երբ որ դու ունես իսկապես տենց մեխանիզմ, որ մարդիկ գիտեն, որ ընդհանուր մենք բոլորս միասին պայքարում ենք մի նպատակի, մի գաղափարի շուրջ։ Ես ինչու էի ուզում ընդհատել, պարոն Վարդանյան, որովհետև ես ուզում էի հիշեցնել Նիկոլ Փաշինյանի հենց այդ ասուլիսում մի հայտարարություն։ Նա ասում է Հայաստանում անխոցելի տարածք չկա, եթե մենք չունենք հակահրթիռային եւ հոբ հուսալի համակարգ, հա։ Նա, այսինքն
տարբեր առիթներով եւ այդ ասուլիսի ընթացքում էլ նա շարունակում է ռազմական եւ պետական գաղտնիք պարունակող տվյալներ հրապարակել։ Հիմա քաղաքացին կամ մյուսը, հա, ինչ հետևություն պետք է անի, որովհետեւ բազմիցս ռազմական փորձագետներ, մասնագետներ ոլորտի հայտարարել են, որ պետք է վերջ տալ նման հայտարարություններին, որովհետեւ ճշնամին ուշով հետևում է բոլոր հայտարարություններին բառ առ բառ։ Նկատի ունեմ նման հայտարարություններ պաշտոնական մակարդակով են արվում։ Գիտեք, եթե թույլ տաք, ես ինձ այս հարցի բարձրանալու ընդհանուր, որովհետև ես Արցախում եմ գտնում եւ հետեւելով ինչ որ կարգավորում Արցախում, ելի եմ ուզում ասեմ, դա ընդհանուր մեր խնդիրն է, որ մենք ունենք ղեկավարներ, որ պիտի դառնան առաջնորդներ, որոնք մարդիկ պիտի վստահեն, մարդիկ պետք է վստահեն, որ իրանք իսկապես 100% պայքարում են նույն գաղափարի համար, որը մենք ընդունել ենք որպես հոր նպատակ, եւ դրա շուրջ մենք պետք է համախմբենք եւ անդորժող չպիտի լինենք այն մարդկանց, որոնք դա հաղթում են։ Դա կապ չունի, որ պաշտոնյա են իրանք, ինչ պաշտոնյա են իրանք, այսօր օրով պաշտոնակատար են իրանք։ Այդ կողմից եկեք ստենց սրանով ամփոփենք այս հարցը, որովհետեւ մենք կարող ենք անվերջ խոսանք հայտարարությունների եւ տարբեր սխալների։ Նայեք, մարդ չկա, որ սխալ չանի, մարդ չկա, որ առաջնորդ ղեկավարը, որը որոշումներ չկայացնի, որ մենք որոշումների մեջ ինչ-որ բաներ ճիշտ կամ սխալ լինի, բայց կարևորությունը այն վստահությունն է մարդկանց մեջ, որ գիտեն, որ դա արված է իսկապես մարդուց, որը ի վերջո ամենակարևորը ամեն ինչ անում է, որ մեր հայրենիքը լինի հաղթող, ոչ թե պարտվող եւ լինի արժանապատիվ երկիր։ Չերչիլը շատ սխալներ արել, ցածենիկ, դե Գոլն արել սխալներ։ Տենց չի եղել մարդ, որը ինչ որ ամեն հայտարարություններում, ամեն խոսքերում ամեն ինչ։ Եկեք դել մի հատ վտանգավոր բան ենք մենք, ամեն մարդուց մենք ուզում ենք, որ ինքը անխոցալի լինի եւ ամեն ինչը ճիշտ ամեն ինչ անի։ Շատ դժվար իրավիճակի մեջ ենք։ Ես չեմ ուզում ինչ որ ձևով արդարացնեմ սխալները ղեկավարի, դա միշտ էլ ամենակարևորն է, որ ինչքան կարելի է ճիշտ սխալ, ինչքան կարելի է քիչ սխալներ իրական, բայց մյուս կողմից ուզում ասեմ, եկեք գործերից եւ հասկանանք գործողության մեջ ավելի կարևոր բաները, ինչ արվել, ինչի մենք հիմա ոչ Արցախում, ոչ Հայաստանում ամենքս չգիտենք, որ տեղը պետք է զբաղեցնենք, եթե հանգարց մեր վրա ճշտամի հարձակվի, որ տունը ես պիտի պաշտպանեմ, ինչն է իմ գործողությունը։ Դուք սատենի գիտեք, եթե վաղը հարձակում եղավ Հայաստանի վրա, որն է ձեր գործողությունը։ Ձեր ընտանիքի անդամները գիտեն թե ոչ, այդ ավելի լուրջ խնդիր է, որ մենք իսորադությամբ ընկած ենք էլի ով ինչ ասեց բաներ, մենք չի ասում, մենք պահանջում ենք հասկանանք, որն է իմ դիրքը, որ ես պիտի պաշտպանեմ իմ հայրենիքը, եթե հանգարց ճշտամին հարձակվի, որն է իմ դերը, ես բուժքուր եմ, ես դրոն օպերատոր եմ, ես օտելիք եմ սարքելու, ես երեխաներին եմ նայելու բոլոր ուրիշ մայրիկների, կանայք եւ տղամարդիկ 15 տարեկանից մինչեւ 75 տարեկան պետք է այսօրվա իրավիճակում հասկանալու որ մենք հայրենական պատերազմի մեջ ենք գտնվում, որ մենք ունենք վտանգ, որ կորցնում ենք հայրենիքը եւ Արցախը եւ Հայաստանը, մենք պետք է ամենքս պահանջենք, մենք ունենանք մեր դիրքը, որ մենք հասկանանք ոնց ենք մենք պաշտպանում մեր հայրենիքը, ոչ թե ինչ-որ մեկը մեր համար պաշտպանելու է։ Այդ ավելի կարևոր, քան թե ինչ խոսքերի մասին քննարկումներ, իմ հասկացողությամբ։ Ես քաղաքական այս դաշտը չեմ ընդունում, որտեղ մենք ունենք Սարդարաբադ, մենք ունենք պատերազմական իրավիճակ, որը դուրս է նորմալ քաղաքական պայքարի դաշտից, այսօրվա իմ հասկացողության մեջ։ Հասկանալի է, բայց չեմ կարծում թե տեղին էր Դե Գոլի հետ համեմատությունը, որովհետև Դե Գոլը ամեն դեպքում այսպիսի պարտության կամ այսպիսի ձախողված քաղաքականություն չտարավ, ընդհակառակը այնպիսի իրավիճակի հասցրեց, որ կարողացավ իր երկիրը վերածնվել այդ ամեն ինչի միջից։ Նայեք, դատենեք, Դե Գոլն է Չերչիլն էլ ֆանտաստիկ հայտնի եւ շատ հարգված քաղաքական գործիչ, բայց նաև ռազմական։ Այո, պատվել են եւ հիմա դա տենց չեղել որ իրանք հոթելի են եղել։ Հիմա ես բերեմ օրինակ որ ուզում եմ ցույց տալ ամենահարգված առաջնորդներին, որոնք էլի սխալներ են արել եւ դա համար պատժվել են եւ ուզում եկել կառավարությունը չեն կարողացել ընտրվել նախագահ, շատ բաներ եղել։ Բայց երբ որ եկել է ժամանակ իրանք ամենակարևորը իրանք ներշնչել են եւ Չերչիլը եւ Դե Գոլը ներշնչել են մարդկանց մեջ վստահություն, որ իրանք միջև վերջ գնեն պայքարի, որ իրանք միջև վերջ պայքարի իրենց հայրենիքի համար։ Դա է ավելի կարևոր։ Ոչ թե որ խոսքի մեջ ինքը ինչ ասեց կամ ինչքան դա սխալ կամ ճիշտ։ Շատ կարևոր է որ մենք որ նայում ենք այս իրավիճակում պետք է հասկանանք առաջնորդները պետք է առաջինը տան վստահություն, որ մեր արժև կայնած խնդիրները մենք իրար հետ միասին ամեն ինչ անելու ենք, որ լուծումը գտնենք
տենց որ մենք հակտարենք։ Եթե այդ վստահությունը գալիս է, հավատացեք, մյուս սաղ բաները Իգոր Տարքան են դառնում։ Ես ուզում եմ ասեմ, եւ Արցախում, եւ Հայաստանում մենք ունենք շատ լուրջ իրավիճակ, որը ցավոք սրտի մենք պետք է ունենանք ոչ թե որպես ինչ-որ մեկի մեղքը, ամեն բոլորիս պատասխանատվությունը փոխել իր իրավիճակը։ Պարոն Վարդանյան, ձեր վերջին գրառումներից մեկում ասում եք, որ մեր հույսը միայն մեզ վրա պետք է դնենք եւ ոչ թե Ռուսի, Ֆրանսիացու եւ այլն, ակնհայտ է, որ սեփական պաշտպանությամբ առաջին հերթին հենց մենք պետք է զբաղվենք, բայց նաեւ այս հարցում պետք է բոլոր երկրները ունենում են բարեկամներ, հա, սատարողներ, դաշնակիցներ։ Արցախը հիմա դաշնակից ունի, թե ոչ, ովքեր են սատարողները։ Դա ռուս հավապաններն են, որտեղ գտնվում են, որոնք իրանց գտնվելով ստեղ ապահովում են անվտանգությունը Արցախի եւ իրանց ներկանց տեղ իհարկե մեծ դեր է խաղում այսօրվա իրավիճակի ճիշտ հասկանալու պատկերը։ Դա համար այդ կողմից մենք ունենք իրավիճակ, որը պահանջում է մեզանից իսկապես շատ մեծ աշխատանք, որ ռուս խաղապանները ստեղ մնան երկարաժամկետ եւ մեծ ավելի քանակով լինեն, ավելի հստակ մանդատով, դա էլ առանձին պայքարի եւ աշխատանքի մեծ ճանապարհ մենք պետք է անենք եւ ես վստահ եմ, որ մենք ունենք ուրիշ դաշնակիցներ, որոնք եթե Արցախը այսպես կտրուկ դիրքորոշումը իր ներկայացնի աշխարհին, ունենանք, որոնք եւ հայտարարությամբ եւ առանց հայտարարության կաջակցեն Արցախի անկախությանը։ Պարոն Վարդանյան, գիտեք, որ անցակետ տեղադրելու հարցն է քննարկվում եւ ադրբեջանական կողմն է համառորեն դա պնդում, այդ պահանջը ներկայացնում եւ կոչ անում, որ հայկական կողմը հավատարիմ մնա եւ կատարի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ իր ստանձնած պարտավորությունները եւ նաեւ Տոյվոկլարը արձագանքեց, հա, եկավ կոչ արեց, ըստ էության նույն Ալիևի թեզերը շրջանառեց։ Խնդրեմ այս մասին խոսենք, դա ինչ վտանգներով է լեցուն այդ անցակետի հարցը եւ ինչու է Ադրբեջանը պնդում, որ պետք է Հայաստանը այդ իր ստանձնած պարտավորությունները, այդ թվում անցակետի հետ կապված, պետք է կատարի։ Դա քննարկման թեմա չի, նախագահան Արցախի դա ասել է, դա չի ընդունվելու Արցախի կողմից ոչ մի դեպքում, որտեղ ամսինի փաստաթղթի մեջ ստորագրված դա չկա եւ չի կարող լինի։ Արցախցիները առանց ինչ որ սահմանափակումների պետք է իրավունք ունենան գնան եւ վերադառնան Հայաստան։ Դա շատ կարեւոր կետերից մեկն է, որ մենք պահանջելու ենք, որ իրականացվի առանց ինչ որ փոփոխությունների։ Մտավախություն ունեք, պարոն Վարդանյան, որ ճանապարհը բացվելուց հետո Արցախից արտագաղթ կսկսվի, հա, ինչը պետք է մարդկանց հետ պահի այդ մտքից, միայն հայրենասիրությունը բավարար է, հա, մարդիկ լուրջ անվտանգության երաշխիքներ են ուզում։ Մենք գտնվում ենք աշխարհում, որ ամենտեղ է անվտանգավոր, չկա տեղ, որը շատ հանգիստ է եւ այդ կողմից ինչի թվում, որ մեծ արտահոսք է նելու։ Երկրորդը ես վստահ եմ, որ ավելի կարևոր միտքը, քան թե առաջինը, որ մենք ունենք շատ մարդիկ եւ Արցախում ապրող եւ Արցախից դուրս արցախցիներ եւ ոչ արցախցիներ հայեր, որոնք կգան ու կմիավորվեն այդ պայքարի գաղափարի շուրջը եւ այդ կողմից դա նորմալ է, որ ինչ մարդիկ դուրս կգան, բայց ես վստահ եմ ավելի շատ մարդիկ կգան եւ արցախցիների կողք կանեն որպես արցախցիներ արմատներով կամ որպես հայ, որոնք հաշվում են, որ Արցախը հայկական աշխարհի արմատներից մեկն է։ Այդ կողմից ես անհանգստություն չունեմ, որտեղ ես վստահ եմ, եթե մենք ցուցաբերենք կամք, մենք ցուցաբերենք այդ վճռական որոշման էներգիան, մենք ունենանք մեծ հոսք մարդկանց, որ գալու են մեր կողք կայնելու են, մեր հետ ապրելու են, մեր հետ պայքարելու են, մեր հետ միասին հաղթահարելու ենք բոլոր դժվարությունները։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը վերջերս անվտանգության խորհրդի նիստում հայտարարեց, որ եթե երկրում կան այսպես կոչված ինտեգրացիայի կողմնակիցներ, կարող են բարձրաձայնել այդ մասին եւ նոր իշխանություն ձևավորել։ Ձեր կարծիքով ինչու Արցախի ղեկավարը բարձրաձայնեց այդ հնարավորության մասին, դա ինչ է նշանակում։ Չեմ ուզում դա հնարքեմ, դա ինձ թվում է ուղղակի ոչ շատ կարող է ճիշտ հայտարարություններ, որտեվ ես վստահ եմ, որ դա չի կարող ընդունվի ու դա չի կարող քննարկվի Արցախում տես մարդկանց իշխանության գալ հնարավորությունը եւ այն քաղաքական ուժերը եւ այն քաղաքական առաջնորդները, որ այդ թեզը ընտանում առաջ,
պետք է ստեյս դուրս գան ու ստեղ չապրեն։ Ես դա ասել եմ ու ասելու եմ, որ այդ մարդիկ իմ համար կարմիր գիծը խախտել են։ Այդ կողմից իրանք այդ կարմիր գծերը մենք խոսում ենք միջի առաջ, հաղթողներն են, որոնք իրավունք չունեն քննարկման լինի թեմա չկա քննարկման։ Կա թեմա, ոնց ենք մենք ապրելու իրար կողք կողքի, որպես երկու հարևան, դա էլ եմ ասում։ Ես իհարկե վստահ եմ, որ մենք պետք է ունենանք բանակցություններ, բայց բանակցության միակ տարբերակն է կողք կողքի, բայց ոչ միասին։ Պարոն Վարդանյան, խնդրում եմ նաև մեր հեռուստադիտողին ներկայացրեք հիմա ինչով եք զբաղվում, բազմաթիվ ծրագրեր եք իրականացնում, բայց երեք հետաքրքիր է նաև, որ ձեր գրասենյակը տարածել էր մի կարևոր զեկույցի մասին հաղորդագրություն, շրջափակման հետևանքով Արցախի կրած ֆինանսատնտեսական կորուստները կազմում են օրական առնվազն 1.9 միլիոն ԱՄՆ դոլար, շատ հետաքրքիր թիվ էր, ընդ որում հետաքրքիր էր հարցերից մեջ ներառել էի, որ ձեզ այդ հարցը տամ ու օրվա կտրվածքով կորուստները, որովհետև վստահաբար միջազգային կառույցներին դա հետաքրքրում է։ Խնդրում եմ ներկայացրեք նախ ինչով եք զբաղվում եւ այս զեկույցի մասին, հա։ Նայեք, մենք արդեն ամռանը ստեղծեցինք մենք ենք մեր սարերը գործակալությունը, որը զբաղվում է եւ հետազոտություններով, տարբեր մենք աշխատանքներ ենք տարել, նույն աշխատանքը արել ենք ցեղասպանության հետ հարցերի շուրջ ստեղծված իրավիճակ, որ մենք ներկայացնել ենք Հայաստանի արտաքին գործերի նախարարությանը, որ իրանք օգտագործեն ՄԱԿ-ում ներկայացնելու եւ դա արել ենք Տարոն Սիմյանի հետ միասին իրավաբանական ընկերության աշխատանքը։ Մենք արել ենք Վարդան Արամյանի հետ այս աշխատանքը ֆինանսական վնասները կրող տարբեր ուրիշ հետազոտություններ ենք արել եւ դա շատ կարեւորում ենք, որ մենք ունենալու ենք ոչ թե մենակ ամեն օրվա կյանքի հարցերի շուրջ լուծման գտնելու ձևեր, այլ նայում ենք երկարաժամկետ եւ ռազմավարական ինչա պետք է որ Արցախը ոչ թե մենակ պահպանվի, բայց եւ զարգանա եւ ունենա հնարավորություն այս իրավիճակից դուրս գալու ճիշտ ուժեղ եւ ավելի համախմբված։ Այդ կողմից մեր սարերը մի ուղղությունը զբաղվում է հետազոտության եւ կրթության հետ կապված հարցերով։ Մենք կազմակերպել ենք մի քանի ծրագիր առաջնորդների պատրաստության, պատրաստելու ենք առաջնորդներ, պատրաստելու ենք մարդկանց այնույն հաղթարելու տարբեր դժվարությունները ոնց անենք եւ ծրագրերի շուրջ այդ քննարկումներ ենք անում եւ կոնկրետ պրոյեկտներ ենք իրականացնում, մենք արդեն եւ իրականացման մեջ ենք մի տասնյակ պրոյեկտների մոտ 4 միլիոն դոլարից ավել փող ենք ծախսել այ կոնկրետ յուրատեսության մեջ, ինֆրաստրուկտուրայի մեջ, անվտանգության մեջ հարցերում կոնկրետ պրոյեկտներ իրականացնենք, որ օգնեն Արցախին դառնալ ավելի ուժեղ եւ մարդիկ կարողանան այս իրավիճակում պահպանել տնտեսությունը։ Դրա համար այդ կողմից մենք անում ենք երկու աշխատանք ներսում եւ մեկը դրսում, որ Արցախի հարցը մնա կարևոր եւ մարդիկ աշխարհում առաջին հայերը ընդգրկված են այդ հարցի շուրջ հնարավորություն օգնություն անել եւ ես բոլորին ուզում եմ կոչ անեմ նորից հայկական աշխարհին, որ մենք ուրիշ ճանապարհ չունենք, մենք բոլորս պետք է միախմբվենք եւ ամեն ինչ անենք, որ Արցախը ստանա մեր աջակցությունը, մեր օգնությունը եւ դա ոչ թե ուտելիք ուղարկելն է, այլ ամենակարևորը մեր ռեսուրսները, մեր կապերը, մեր գիտելիքները փոխանցել Արցախին, որ Արցախը կարողանա ուժեղանալով պայքարի մեծ եւ ավելի հզոր թշնամու դեմ։ Շատերը այսպես կանխատեսում են, որ կարող է ինչ-որ պահից դուք գաք Հայաստան եւ քաղաքական process-ներ լինեն ձեր գլխավորությամբ Հայաստանում, դա հնարավոր է թե ոչ։ Հետաքրքիր է, որ մենք մոտավորապես մի ժամ խոսում ենք ձեր ցաթենիկ։ Դուք մենք իրար ճանաչում եք արդեն շատ տասնյակ տարիներ։ Ինձ թվում է շատ անգամ ենք հարցադրություն անցկացրել, դուք գիտեք, որ ես այդ կողմից ինձ հեշտ է հարցը, ես շատ անկեղծ եմ, ես կարող ոչ կտրուկ հարցերին sense ձեր ուզած ձևով չեմ պատասխանում, բայց ես պատմում եմ ոնց որ ես գտնում եմ ճիշտ եւ միշտ եղել եմ ազնիվ ու անկեղծ մարդկանց հետ շփման ժամանակ շատ անգամ դրա բերել է խնդիրներին, որ որպես քաղաքական գործիչին մարդիկ սկսել են հարցակվել տարբեր բաներ կտրելու մեջ իմ խոսքերի մեջ։ Ես չեմ հասկանում ձեր հարցը, հատենիք, կներեք։ Ես չեմ հասկանում դուք ոնց կարող եք հարցը տալ մի ժամ մեծ խոսալուց հետո, այսքան ամեն ինչ ասեցի նշանակում է երկրորդական եւ ինչ որ պայքար քաղաքական դաշտում, որ ես ընդհանրապես չեմ տեսնում այս իրավիճակում, ես ելի եմ ասում,
Իմ համար ես թողել եմ ամեն ինչ, եկել եմ Արցախ, որտեղ տեսել եմ սա որպես Սարդարաբադ։ Սարդարաբադը այդ վերջին մարտահրավերն է, որ մենք կամ պահպանելու ենք մեր հայ աշխարհը կամ չենք պահպանելու։ Եթե դրանից ավելի կարևոր բան դու կարող ես Բայց դա Հայաստանից Արցախից փախուստ չի նշանակում, դա նշանակում է հանուն Արցախի նաև։ Ես ամեն ինչ անելու եմ, ինչ որ օգնելու է Արցախին մնալ անկախ հայկական արժանապատիվ։ Այն ինչ որ օգնելու է Արցախին այդ հարցում ես անելու եմ։ Ագիկ տենց պատասխանել հարցին։ Շնորհակալ եմ պարոն Վարդանյան հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ առցանց կապով ես զրուցում էի Ստեփանակերտում գտնվող Արցախի նախկին պետնախարար հասարակական քաղաքական գործիչ Ռուբեն Վարդանյանի հետ։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։